Սիրելի հայրենակիցներ, վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը կարծես թե նոր իրական հնարավոր փուլ է թևափոխում։ Ազգային ժողովի «Պատիվ ունեմ» խմբակցությունը, որը մեր կողմից ներկայացված նամակներից հետո նախաձեռնել է վարչապետին անվստահություն հայտնելու պաշտոնական գործընթաց, Ազգային ժողովի 6 պատգամավորներ միացել են այդ նախաձեռնությանը, առաջադրել վարչապետի թեկնածու, այս տարի վաղը 2025 թվականի սեպտեմբերի 26-ին Ազգային ժողովի նիստերի դահլիճում հրավիրել է խորհրդարանական լսումներ։ Խորհրդարանական լսումների համար ներկայացված է մի հայտարարության նախագիծ, որը ըստ էության այն հիմնավորումներն է պարունակում, որը հիմք պետք է հանդիսանա Նիկոլ Փաշինյանի վարչապետի պաշտոնից հեռացնելու համար։ Խորհրդարանական լսումների ձևաչափը ենթադրում է, որ դրան նիստերի դահլիճում կարող են մասնակցել միայն այն գործիչները, քաղաքացիները, ում որ հրավիրում են նախաձեռնողները տվյալ պահին։ Ես գիտեմ, որ «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավորները բազմաթիվ հանդիպումներ են ունեցել այդ ընթացքում արտախորհրդարանական քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, քննարկելու համար անվստահության գործընթացի մանրամասները եւ հավանաբար հրավիրելով նրանց խորհրդարանական լսումներին։ Խորհրդարանական լսումներին զուգահեռ վաղը սեպտեմբերի 26-ին ժամը 12-ին, ահա այստեղ, որտեղ որ ես հիմա կանգնած եմ, հրավիրված է նաև հավաք։ Այսինքն այն քաղաքացիները, ովքեր չեն կարող մասնակցել խորհրդարանական լսումներին Ազգային ժողովի նիստերի դահլիճում, կարող են հավաքվել Ազգային ժողովի մուտքի մոտ։ Մենք ջանքեր ենք գործադրել, ունենք աջակիցներ, այստեղ տեղադրելու նաև համապատասխան էկրան եւ ապահովել ուղիղ եթերով հեռարձակում այն իրադարձությունների, որը կծավալվի նիստերի դահլիճում լսումների ժամանակ։ Այսինքն այն քաղաքացիները, ովքեր կգան Բաղրամյան պողոտա, Բաղրամյան 19, այստեղ Ազգային ժողովի դարպասների մոտ, հնարավորություն կունենան այստեղից հետևել լսումների աշխատանքներին, իսկ լսումների մասնակիցները, քաղաքական գործիչները, պատգամավորները կարող են նաև ուղիղ կապ հաստատել ժողովրդի հետ, ոչ միայն դահլիճում գտնվելով, այլև այնտեղից հետո ժողովրդին միանալով։ Մարդկանց ներկայությունը այստեղ լսումներին զուգահեռ ունի չափազանց կարևոր նշանակություն։ Այսինքն դրանով պետք է արտահայտվի նաև մարդկանց աջակցությունը, քաղաքացիների աջակցությունը այս գործընթացին։ Ուստի կոչ եմ անում բոլորին վաղը ժամը 12-ից սկսած հավաքվել Ազգային ժողովի դարպասների մոտ եւ հավաքով իրենց աջակցությունը հայտնել։ Մարդկանց կազմից, մարդկանց ներկայությունից կորոշվի նաև հետագա գործողությունները, թե ինչ ձևով մենք պետք է իրագործենք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու այս միակ հնարավորությունը։ Եթե մենք բաց թողնենք նրան անվստահության միջոցով, այսինքն օրինական, սահմանադրական եղանակով, Ազգային ժողովի միջոցով նրան իշխանությունից հեռացնելու այս բացառիկ հնարավորությունը, ապա մեր պետությունը դատապարտված է, ապա Հայաստանին սպառնում է Արցախի ճակատագիրը, ողջ հայ ժողովրդին սպառնում է ցեղասպան լինելու եւ տարագիր լինելու ճակատագիրը։ Այդ մեկ օրը եւ հետագա օրերը ըստ անհրաժեշտության նվիրեք ինքներդ ձեզ, ձեզ, ձեր ընտանիքներին, ձեր երեխաներին, ձեր ունեցվածքը, մեր ընդհանուր երկիրը այս թշնամիների կեղտոտ, այրոնոտ ճանկերից փրկելու համար։ Հակառակ դեպքում նրանց այրոնոտ ճանկերը հասնելու են ամեն մարդու տուն։ Այնպես որ նորից կոչ եմ անում եւ սպասում եմ ձեզ վաղը ժամը 12-ից Ազգային ժողովի մուտքի մոտ։ Ես հրավիրված եմ խորհրդարանական լսումներին, այդ պահին ժամը 12-ին ես կլինեմ Ազգային ժողովի նիստերի դահլիճում եւ այն պահից, երբ որ ես հնարավորություն կունենամ ելույթ ունենալու, ես խնդրել եմ նաև ինձ ելույթի հնարավորություն տալու, ես կմիանամ այստեղ գտնվող ժողովրդին, մասնակիցներին եւ մենք միասին կքննարկենք մեր հետագա քայլերը։ Շնորհակալություն, սպասեմ վաղը բոլորին Ազգային ժողովի մուտքի մոտ ժամը 12-ից սկսած։